Այսօր բացահայտումների օր է։ Մենք հյուրընկալելու ենք մի շատ հետաքրքիր հայ բլոգերի, ով նախոնի մեծ լսարան, հետո էլ դե իհարկե մեծ սեր Նիվաների նկատմամբ։ Նույն ինքը հայտնի Վագ Մկ կամ Վահագն Մկրտչյան, իսկ ավելի ուշ գիշերով կերքի Սևագիր բենդը։ Նիվայով, հոպարով ու Սևագիր դիմավորեք, ներսես Ավետիսյան։ Բարի երեկո եթերում ներսարի գիշերային շոուն է, ձեզ հետ եմ ես Ներսես Ավետիսյանս եւ առաջարկում եմ խոսել հայկական ռոք երաժշտության մասին։ Չեմ կարող ասել, թե ռոքը հայերն են ստեղծել, բայց System of a Down-ը մի տեսակ կասկած մտցրեց այս հարցում։ Մեր ռոք երգերը խորն են եւ բովանդակալից հաճախ առնչվում են մեր ժողովրդի պայքարին եւ նրա գեղեկման պատմությանը, բայց միևնույն ժամանակ երաժշտությունն ահավոր գրավիչ է, շարժումը ու դու մտնում ես դրա մեջ։ Այդ չեմ հասկանում, մեր երաժիշտները նման են ռոք հաստղերի, թեկուզ Հայաստանում ունեն այդ երկրպագուների լեգիոնները եւ աղաղակող ու կուրսկ պատրող աղջիկների բազմությունը։ Մի քիչ կասկածում եմ, մերոնք հողին կպած են, մատչելի։ Անվանումների հարցում մենք իրականում ահավոր ենք, այդ կա ու կա, ու արժի նաև խմբերի անունները քննարկել։ Բամբիր, որը հայերեն նշանակում է եղնիկ, The Beautified Project-ը գեղեցկացված նախագիծ, թե ոնց են գեղեցկացրել, պարզ չի, բայց թե Նեմրա, ուրեմն եբրայերեն սա աղջկա անունը նշանակում է ընձառյուծ։ Իսկ դե էլ շատ չեմ ուզում քննարկել ռոք խմբերի անունները, կարևորը երգերն են, եթե դրանք մտնում են մեր ուղեղ գիտակցություն ու playlist, ուրեմն անունն էլ սովորում ենք եւ վերջ։ Այսօր դեռ խոսելու ենք երգերից ու ռոքից, մինչ այդ Չեմպիոն Ստեփանը կասի, թե որ ռոք խմբի երկրպագուների լեգիոնից է ինքը։ Գնացինք։ Ստեփ ջան, ո՞նց ես։ Շատ լավ, դու ո՞նց ես։ Լավ եմ, հրաշալի։ Որ ռոք խմբերն ես սիրում հայկական։ Խմբերը չեմ ասի, բայց ամենաշատը սիրում եմ մեր երկուսի ընկեր Վարդգես Հովեյանին, իմ համար ամենալավագույն ռոքերով։ Շնորհակալություն։ Մեր ընկերը Չայո, Firewind, Թումբի։ Իսկ տենց ինչ ռոքոտ կոկտեյլներ կան, Ստեփան։ Շատ-շատ կան, այսօր էլ տենց ռոքոտ կոկտեյլ ենք սարքել ու լիքը համերով, սենց Arad Coffee-ով, հետաքրքիր համերով Passion Fruit, իտալական ամարո, լիմոնի հյութ, սենց վառ համերով կոկտեյլա լինելու։ Հաստատ թեմատիկ։ Ես սպասում եմ Արարատի 5 կոկտեյլներից, բայց ուզում եմ իմանալ, ռոք սիրում ես։ Չեմ ասի, որ շատ ընդ սիրում եմ, բայց իհարկե լսում եմ։ Իսկ Նիվա։ Սիրում էի ռոքը ժամանակ։ Okay, ռոքն ու Նիվան իրար հետ չեն կապվում, բայց հավատացեք, ներսում ամեն բան կարող է կապվել։ Այսօր շատ հետաքրքիր հյուրեր ենք ունենալու։ Ես առաջարկում եմ, որ հիմա արդեն սկսեք խառնել կոկտեյլները։ Ստոպ, դու էլ էստեղ կարող ես սկսել։ Ես հուսով եմ, որ հերոստետողը եւս քեզ հետ արդեն նայում ու սովորում է ինչ-որ բաներ։ Ողջունենք նաեւ մեր նվագախմբին, Մանկիզ եւ Ռութլայն, ու շնորհակալություն եմ մեր գերեզկուի Լարային, որ կրկին ներսում եք։ Մենք աշխատում ենք, կհանդիպենք կարճատարից հետո։ Շուտով ներս կգա 750,000 հետևորդ ունեցող մի հայ տղա, ով գիտի թե ինչ են ուզում դիտել մարդիկ Instagram-ում եւ TikTok-ում։ Իսկ դուք արագ գնացեք, արեք ինչ անելու եք ու հետո եկեք։ Եթերում ներսարի գիշերային շոուն է եւ ես մի հարց եմ ուզում տալ Ստյոպին։ Ստյոպ, որ քեզնից տարիքով մեծ մարդուն մեկին պիտի դիմես, ո՞նց ես դիմում, պարոն, քերի, ձյաց, հորեղբայր։ Շատ կարևորը ով է ու ինչ իրավիճակում է։ Կյակում առօրյական, ասենք, աշխատում եմ դուքով խոսալ միշտ։ Չէ, ձյաց ջան, դուք թե ո՞նց։ Հոպարս, քերի ջան, մայրիկ, մորակույր։ Հոպարս։ Չէ, դուք, միանշանակ դուքով։ Դուք, բայց ո՞չ ես ասում, հեյ դուք, մի րոպե, սպես հոպար,
դուք կարող ապ լավ չեք, չէ՞, միջը լինում է որ հայեր կե հոպար ջան։ Ուրեմն, բարձվում է որ, ասեմ, ամենատարածված դիմելու ձևն իսկապես հոպարն է ու մի շատ հետաքրքիր հայ բլոգեր այդ հոպարը դարձրել է լեզու։ Ես առաջարկում եմ դիտենք մի փոքր հատված հոպարային մանրապատումներից, հետո կասեմ մնացածը։ Чувак, это просто кринж, я в шоке. Че, крашится в него? Опа. Да ты че? Подожди секунду сейчас. Այ հիմա ուզում եմ ներս կանչել Վահագն Մկրտչյանին, բլոգեր, տաղանդավոր ու ենթադրում եմ, որ նաև շուտով հոպար էլ կլինի։ Ներս արի Վահագն Մկրտչյան։ Opa. Ամենակ հոպարով խոսալու հետս, բարի գալուս ներս։ Ինչ կա, լավ ես։ Հոպար, Նստենք հոպար։ Տակ, լավ, բարև ձեզ։ Այդ ես շեյ։ Այդ հոպարն է, հիմա բարի երեկո Վահագ, բարի գալուս ներս, շատ ուրախ եմ քեզ տեսնել ներսում ու շնորհակալ, որ այստեղ ես։ Սկսենք հենց Նիվայից, ուրեմն դու ստեղծել ես կերպար, հա, տղա, որ ունի Նիվա ու ունի փաստորեն մեկ բառով լեզու, կարողանում է ցանկացած իրավիճակում իր ողջ էմոցիաներն արտահայտել, հա, դե հիմա ասա ինչ կա, չկա, ոնց ստացվեց այդ հոպար։ Ասեմ անկեղծ, ունեմ ընկերներ, ովքեր ոչ թե կերպարով են, այսինքն ովքեր որ ոչ թե մարմնավորում են այս կերպարը, այլ իրանք այսպես ապրում են։ Իրանք այս հավաքել։ Հա, իրանք այսպես են ապրում ու ես մտածեցի ինչի՞ չէ։ Ու նաև շատ եմ տեսնում Instagram հարթակում կամ TikTok հարթակում, երբ որ տենց ինչ որ շատ են էլի մարդիկ սիրում իրանք նիվաները ու նկարում են ինչ որ երկի տակ, ինչ որ երկերի տակ։ Մտածեցի ինչի՞ չէ, հնարավոր է փորձեմ։ Շատ, բայց քեզ մոտ խնդալու բան ասեմ, ներսես ջան, շատ հետաքրքիր է, որ մարդիկ մտածում են, գրել են շատ անգամ, յուղի կետ ունեն, ինչ որ ասել են, արի էստեղ ռեկլամարա գովազդարա, կամ կերացինի սալոն ունեն, ասում են, կգաս մենք բանը, կգաս մազերդ ուղիղացնենք, մարդիկ մտածում են, որ այդ ես եմ, շատերը, իրոք, մտածում են, որ ես այդպես եմ ապրում, այդպես կերպարա։ Այո։ Օքեյ, հիմա մի քիչ ավելի մանրամասն արեք, կա ոնց ստացվեց ու ոնց սկսվեց կարիերան հենց սոցցանցերում, որտեվ դու հավասարապես եւ Instagram-ում եւ TikTok-ում ակտիվ ես ու շատ հայտնի։ Սկսվելա դա 2018 թվականից, մինչև այդ խաղում եկա վեն Ռուսաստանում։ Ահա։ Մոտ 3 տարի խաղացել եմ ու զուգ հիմքում կա, այսինքն պրոֆեսիոնալ մոտեցում ունի։ Այսինքն հումորի հետ կապված շատ բան գիտեմ։ Ու մտածեցի ինչի՞ չէ, այդ ժամանակ արդեն Instagram-ն էլ շատ էր երևում, այսինքն շատ բլոգերներ, իհայտ են գալի նոր բլոգերներ, ցույց են տալի իրենց վայները, հումորները եւ այլն, ես մտածեցի ինչի՞ չէ, հնարավոր է ես էլ փորձեմ։ Փորձեցի ու ստացվեց, այսինքն մոտ 5 տարի է, արդեն 5 տարի։ Շատ, 5 տարի։ Հա, 5 տարի է զբաղվում եմ բլոգերությամբ, ստացվում է։
Ես նաև տեսել եմ, որ քեզ տարբեր հարթակներում հրավիրում են ու ասես մի քիչ ամպա գորգորա հնչում, բայց ամեն դեպքում, հա, ինչպես դառնալ հայտնի որպես սփիքեր։ Դե ասա։ Դե ասա, հոպա։ Գատ ասեմ Ներսես ջան, ինձ թվում է, որքան ես եմ հասկացել, որքանով ես եմ հասկանում, ուղղակի պետք է հավատաս այն նրան, ինչ որ դու անում ես, կարևոր չի որ ոլորտում, ուղղակի հավաստաս ու փորձես։ Եթե զգաս, որ շատ չի ստացվում, ուրեմն դե լավ, այդ արդեն քոնը չի, եթե զգաս, որ ինչ որ թեթև ռեակցիաներ ես տալի, ինչ որ մի բան ստացվում է արդեն, այսպես պաշա գվի, հա, ռուսերեն ասեմ, կհասնես, քայլ առ քայլ կարող ես հասնել, ինչ որ բաներ, ինձ թվում է դա է հիմնականում, այդ է, որ ուղղակի պետքա փորձես ու հավատաս նրան, ինչ որ անում ես, ու երևի վերջում կսացվես։ Եթե ես չեմ սխալվում, դու ունես երկու էջ, օրինակ Instagram-ում դա ֆիքսել եմ, ռուսալեզու լսարանի համար եւ հայալեզու լսարանի համար, այ ոնց քեզ մոտ ստացվեց այդ երկու տեղում էլ կարողանալ ճիշտ կրակել, հա, որտեվ եթե նայում ենք ռուսական էջը, այնտեղ շատ հենց մոսկովյան մասկվիչների համար հումորներ են, որտեվ միանգամից հասկացել ես իրենց առօրյան կենսակերպը, կենցաղը, ու ոնց այդքան արագ նաեւ կարողացար ինտեգրվել հայկականին։ Ասեմ, երևի այս փոքր account-ը, հայկական account-ը կամ մոտ 1 տարի, երևի մոտ 1 տարի կլինի, ու հասկացա, որ շատ եմ ուզում հայկական ինչ-որ բաներ տալ նաև աուդիտորիային, քանի որ շատերը այստեղից են նայում, ու շատերին, ու շատերը չեն հավատում կամ չեն փորձում հասկանալ, թե ինչ է էլի ռուսական այդ հումորը, իրականում այդ շատ հետաքրքիր բան է, որտեղ ինչ-որ տրենդներ կա, որտեղ որ այստեղ մարդիկ չեն հասկանում, ինչ-որ նյութեր կա, հումորներ կա, որը որ չեն հասկանում, որոշեցի, ինչի՞ չեմ, հնարավորա նաև հայերեն լեզվով անեմ այս հումորները, ու ստացվեց հասկում։ Իսկ մի հատ էլ հետաքրիր բան, շատ քիչ մարդկանցից ես, որոնք անում են հումոր ու անում են ամենանայև կենցաղային կետերին անդրադառնալով, բայց այդ չի լղոզվում, հա, չես նայում, ասում, դե այ ոնց ես գտել այդ ճիշտ բարիերը, ոնց է դա քեզ մոտ ստացվում, որ կարողանաս անդրադառնալ ու կպնել այդ թեմաներին, բայց միաժամանակ հասկանանք, որ այս մարդը տակը ունի հարուստ պատմություն։ Դե ըստ իս կյանքի փորձն է, այսինքն եթե կյանքում մի բանից դուր չի գալիս, այսինքն ինչ որ մի հատված կյանքից, հա, ինչ-որ մեկի հետ կապված, ընկերների հետ կապված կլինի, չգիտեմ, սիրածդ մարդու հետ կապված կլինի, դուրը չի գալի ու դու մոտդ ֆիքսում ես դա ու փորձում ես արտահայտես, ու դու արտահայտում ես դա տեսահոլովակների, վիդեոների, վայների միջոցով։ Երևի ինձ թվում է, եթե ինձ սցենարնի տային, ասեն, որ էս է սցենարով արա, շատ չի հավատա, այսինքն քանի որ դու դա չես, էլի, դու չես խաղում, այն ինչ որ տեսել ես, օրինակ, համար մի քիչ ոնց է ստենդափերները, իրանք եթե իրանք կյանքից վերցրած չի, շատ դժվար է արտահայտել հումորը, այսինքն պետք է կյանքից ինչ որ բաներ լինի, հիմա մարդիկ կմտածեն այն տեսալովակները, որ կա, բոլորը իմ կյանքից վերցրած, դե դե դա դուրս գալի բա կոսա տեք լսում, թողա տեսնեն, հա, օքեյ, հետ է գնում, չի, հա, երևի կյանքից ամենամեծ բանը դա կյանքի փորձն է, ըստ իս Ես ուզում եմ պատմել հերսետողին մեր ծանոթության պատմությունը, ընդհանրապես մի քանի առաջ քաղաքում միջոցառում էր, ես կնոջս հետ քայլում էի, տեսա վաղը կանգնածա, չենք ճանաչում իրար, բայց ես էլ շատ սիրում եմ քո վիդեոները նայում եմ, միշտ ու հետևում եմ քեզ, Լիլիթին ասցի, Լիլիթը մի ռոպե, ես բան, մի հատ էլ մոտենանք վաղին, մոտեցանք, որ բարևձեց, ես Ներսեսն եմ, հա վաղ, մի հատ հերախոսիդ համարը կտաս, հա, օքեյ, դե քեզ կզանգենք ախպերս, գնացիք մի քինս, ասում է, չեք ճանաչում իրար, ասում եմ, չես, բայց դու իվատ չես, ինչ պաստ է մոտեցար այդ մարդ ունեց, մետ ախպրես համարը, տուր կեզ կզանգի կտեղ կանչեք մտեց, գնացիք ես, դեք, հիմա։ Ես ոք եմ, ես ասեմ, թե ինչ եմ համարը ստվել, որտև ես էլ ձեր հաղորդում եմ սիրում, կեզ եմ սիրում, հաղորդում է շատ, ես քո վերջին հրապարակումներում տեսա, որ փորձերի ես մեծ խմբով նոր բանի եք պատրաստվում, ու նաև գրել էիր, որ կռահեք, թե ինչ է սպասվում ես, այ հիմա մի քիչ դու մեզ պատմիր, բացի փակագծերը, չգիտեմ հիմա ճիշտ է դա հրապարակելը, բայց լինելու է մեծ պրոյեկտ, չգիտեմ ճիշտ ասել, ուզեմ հասկանամ, հետո ինչ էին սպասելու, չէ, երևի ասեմ, ֆիլմա լինելու, ասդեր փորձերի ենք, հումորային ֆիլմ, կատաղի ֆիլմ,
Ես ու իմ շատ լավ ընկեր Բագրատը, որը նաև բլոգինգով զբաղվում ինձ հետ արդեն մոտ 1 տարի է Հայաստանում, ես եւ ինքը գլխավոր դերեր ունի։ Հայերեն։ Հայերեն։ Հայկական կոնտենտ լինելու։ Հրաշալի։ Ստեփանը ինձ հուշում է, որ կոկտեյլները պատրաստ են, կարծում եմ ես նաև խմելու առիթը եւ մեր ծանոթության համար եւ նաեւ ես մեքենայով եմ, չգիտեմ դա ճիշտ է։ Ես քան շատ չի քեզ, որ հոանես չեն մրն։ Հոանեմ չեմ։ Okay։ Շնորհակալություն եւս մեկական, որ ներսում ես ու դե նաեւ ձեզ հաջողություն եմ մաղթում նոր ֆիլմի հետ կապված։ Տեսար չհամբերեցի։ Շատ լավներ։ Thank you։ Բակ։ Ինչ են տալիս ուրեմն այն սյուժեները, հա, որոնք դու ստեղծում ես։ Մարդիկ ինչ են գրում մեկնաբանություններում կամ նամակներում, ինչ հետաքրքիր արձագանքներ ունես։ Գիտես ինչ եմ նկատել, ներսես, անկեղծ ասեմ, այն ինչ որ դու անում ես իրանց կյանքից, այսինքն այն սյուժետները, այն կերպարները, որ դու ստեղծում ես ու ցույց ես տալիս ինչ որ կոնկրետ մարդկանց կամ ինչ որ կոնկրետ դեպք, որի հետ իրանք կարող են առնչվել, դու այդպես ավելի ես գրավում իրանց ուշադրությունը, այսինքն դու ցույց ես տալի իրանց կյանքը, բայց քո կողմից, այսպես ասեմ, ցույց ես տալի կենցաղային, չգիտեմ, ռուսերեն բառը ժիզա, ժիզա ես ցույց տալի, որը որ բոլորի հետ ու կապ ունի շատերի հետ, օրինակի համար ընտանեկան ինչ որ հարաբերություններ, չգիտեմ, ընկերական հարաբերություններ, այսինքն ես դա հասկացա մոտ 1 տարի արդեն այդպես եմ անում, որ եթե ցույց տաս դա ու հումորային, դա ավելի արձագանք կստանա, քան այն ինչը որ կապ չունի կյանքից, կյանքից չէ, այսպես ասեմ։ Մարդիկ իրենց պիտի գտնեն, հա, իրանք պետքա տեսնեն իրանք այդ կոնկրետ այդ դեպքում, այդ սիտուացիայում, եթե այդպես չլինի, չգիտեմ, հնարավոր չնայեն, ինչքան էլ որ դա խնդալու լինի, ինչքան էլ որ դա ծիծաղացնի, բայց հնարավոր չնայ, որովհետև իրանք այդտեղ չեն տեսնում իրանք։ Okay, կարող ենք մոտարպես վերլուծենք, ինչ հեռանկարներ ունի հայկական կոնտենտ անողը հայկական լսարանի համար, այդ բլոգերի հեռանկարը, որովհետև ամեն օր ավելի ակտիվանում ու զարգանում է այս շուկան Հայաստանում։ Գիտես, ասեմ Ներսես ջան, անկեղծ թող չթվա, որ ես ինչ-որ շատ շատ ամենի շատ ճիշտ եմ անում բլոգինգում եւ առասարակ մեդիա անում, մեդիա հարթակում եւ այլն, առասարակ իմ գործունեությունը շատ ամենի շատ ճիշտ է ու դրական ու ամենի ամեն մեկի դուրը գալիս է, բայց ըստ իս պետքա լինի ինչ-որ չափ, որտեղ որ հասկանաս, որ երևի պետք չի մտած։ Հա, որտեղ ցավոք սրտի նամանավանդ TikTok հարթակում տենում եմ այդ դեպքերը, այդ ինչ որ ասենք ասեմ, բլոգերներին, ովքեր անկեղծ շատ են չափանցնում ու անկեղծ ընդհանրապես, նո, այսպես ասեմ, երևի ինձ քեզ չէ, դե մենք արդեն այդ տարիքին չենք, բայց դեռահասների համար, երեխաների համար, ովքեր որ, նո, ծնողները թողել են, որ TikTok մտնի, իրոք շատ վատ է, շատ անկեղծ շատ վատ է այդ առումով, վտանգավոր։ Հա, այդ առումով, եթե անում է բլոգերը ինչ-որ բան, պետքա դա լինի, եթե լավ շատ ուսուցողական չի, գոնե ինչ-որ իր չափերի մեջ ու շատ խնդ, ու գոնե խնդալու եւ այլն, չգիտեմ, դա լավա, որ ուսուցողական անում բլոգերը իրական։ Ոնտես նամանավանդ, նամանավանդ չգիտեմ դու ոնց, բայց ես TikTok-ի էֆիրներ եմ նայում, դա ինձ ավելի կարելի ասեմ, այդ ես պաշտում եմ դրա, դրանք իմ լավագույն ժամանակապահովող բաներն են։ Ինչո՞ւ, դիշերը երկուսից հետո մանավան։ Ուզում ասեմ, հա, մենք չենք դաստիարակվի ես ու դու, հա, չենք ասի, հա, վայ, ու գնանք վաղը ինչ-որ վատ բաներ անենք։ Իհարկե, ինչքան է նեգատիվ են թվում, բայց անկեղծ նայում եմ ու շատ է խանդալը զգալ, թե ինչ է այնտեղ կատարվում, ցավոք սրտի։ Ուղղակի չենք կարող մեջբերումներ անել, եթե դա ինչի ամեն դեպքում, բայց զարկ գցենք մի հատ վերջում։ Այդ անկեղծ ասեմ, նույնիսկ ես հակված եմ, որ TikTok-ը առասարակ փակ են Հայաստանում, չգիտեմ, ինչ-որ։ Փակ, քիչ կամ վերահսկվի։ Կամ վերահսկվի, անկեղծ վերահսկվի։ Փակ, եւ վերջում, հա, Նիվան ու Նիվայի մեջ ընչող երաժշտության թեման դեռ շարունակվում է։ Ես ուզում եմ հիմա միասին դիտենք քո սյուժեներից մեկը, տեսանյութերից մեկը, ու վերադառնանք, որտեղ շատ ուղիղ կապ ունեցող բան եմ քեզ առաջարկելու այս տեսանյութի հետ։ Բարի։ Ի Էս նորա? Գարա բա շնորհա որ ախմեր աշո։ Գարա ամենա ուշեմ։ Օ! Արա աշկատ լուսը նիան։ Գործան կլիան չջան։ Ախպերի ջան ախպեր։ Մերսի ջան։ Շնորհավոր մեռնեմ քո
պերեսա։ Անփորձանքի մասին է։ Անփորձանքը ասել։ Դե ես գնացի տղեկ ջան։ Ես ո՞նց գնում ես, բա անփորձանք ապեր։ Հələ նա ինչքան կապեր։ Անփորձը չշտորը կապեր։ Ահա, դիտեցինք տեսանյութ, որտեղ մեքենա գնել նոր վագ եւ իր ընկերները շնորհավորում են նրան եւ քանի որ այստեղ նաեւ արդեն ծվերը դարձան ակտուալ, մենք ունենք ծվերով խաղ։ Ծվերով խաղ։ Ծվերով խաղ, հաթեթակ։ Որը խաղալու եք կարճատարից հետո։ Քիչ հետո ներսում խելահեղ խաղը։ Տեսնենք թե ինչքան հավ գիտի արդեն տղերքը։ But is you, Nelly, I love you, I do, no, no, no. Մենք պատրաստ ենք արդեն ծվերով խաղին, այս նկատի ունենք հավգիտներ էլի։ Այն անվանել ենք ծվերով ռևերս, այսինքն հակառակ հնչող երգերը մենք պիտի լսենք, գուշակենք։ Ով գուշակեց առաջինը, սեղմում է կոճակը։ Եթե ճիշտ ասեց, ուրեմն հակառակ մասնակիցը պիտի ձուն խփի իր գլխին։ Ահա։ Okay. Ես նոր եմ իմանում դրա մասին։ Ես էլ հենց նոր իմացա դրա մասին մեր սցենարական թիմից։ Okay. Այո։ Բարձա։ Yes, okay. Լսում ենք երգերը հակառակ կողմից։ Okay. Փորձում ենք կռահել, ով առաջինը կռահեց ծեղմեց կոճակը ու ճիշտ ասեց։ Ահա։ Մյուս մասնակիցը։ Բարի, բարի, ես պատրաստ եմ։ Մոտիկից տեսնում եմ։ Դե մենք այսինքն իրար դեմ ենք խաղում, ճիշտ եմ հասկանում։ Տացվեց, հա, տենց տացվեց։ Դե, ախպերս մի քիչ էր։ Մի քիչ, հա։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Գնացինք։ Առաջին երգը խնդրում եմ։ Okay. Ինչի այդ ասում ես, որ ես պետք է իմանամ ես երկերը։ Չեմ լսում ես երկերը։ Ես մենակ ա եմ լսում, այո, վայր ա երկը, այո։ Սիրտի միրտել եմ լսում։ Ոկեյ։ Եթե սխալ ասես, դու ես խփում։ Վայ։ Okay, ասեմ, լավ, եկա խփելու եմ գլխ։ Երևի փաշիկ էր, թե՞ ուրիշ մարդ ըստ քեզ։ Միգուցե Լիլիթ Հովանիսյան։ Չգիտեմ, անկյաս չգիտեմ, լավ, okay։ Դե ասա, մի բան ասա, չէ։ Ահա, թե Լիլիթ Հովանիսյան։ Հաստատ։ Չէ, չգիտեմ, միգուցե չգիտեմ, միգուցե ուղղակի ձայնը։ Արա մոմերը։ Ահա, լավ, այսօր Նիվայի թեմայի մեջ են երկերը, պաստորը։ Մի բան ասեմ, գիտես որ նամենա խնդալում։ Ահա, գիտես որ նամենա հետա քեր, որ ես նույնիսկ հիմա չհասկացա ինչ է։ Որի հետ։ Որի հետ, չեմ հասկացա։ Չէ։ Վառեմ սրտիս մոմերը։ Ձերքիս մոմերը։ Ձերքիս մոմերը։ Ահա, վառեմ ձերքիս մոմերը։ Okay, ձերքի, okay։ Սեր ձեր։ Okay, ձերքը, okay, լավ։ Համեցեք։ Ախրե։ Այդտեղ ունենք նաև չորանալու համար սպիտակ։ Չէ, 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 չէ։ Իսկ արամ փոխա։ Չէ։ Կամ վաշացա կամ չէ։ Դե հիմա վայել իր ներսես։ Այստեղ եմ։ Այստեղ։ Հա։ Անբախ Տեր վագը մի քիչ այս բանին, բայց օքեյ, լավ, վագ էս Սայ փածներ։ Ամենից դեռ արժևում, հա։ Ու եթե դու պատրաստ ես հոգեպես ու ֆիզիկապես, լսենք երկրորդը։ Լսենք երկրորդը, ես պատրաստ եմ, արդեն հասկանում եմ ինչ playlist է։ Ահա։ Ահա, բայց ա երկը, երկը, երկը։ Երկը։
ենթադրում եմ, ծաղիկներ, ծաղիկներ, դայի դալայ լայ, դալայ, դալայ, դայի դալայ լայ. Արա խնդրի, ճանապար, ճանապար, ծաղիկներ չէ, ճանապար, ճանապար, դա. Ախեն ասել է. Հետա, այո. Բավ, ոկե, ոկե. Ուախ, ես ոնց եք վերաբերում յուրին։ Okay. Մեծ թվեր դու գիտես ես երկերը։ Չէ, Արամ Ասատրյան գիտեմ, բայց երկը, ու, մի չէ գիտե երկը։ Արամ Ասատրյան։ Մեկա վերցրել ես։ Okay, լավ։ Իս թված է։ Իս թված է փածնա։ Հա, ինձ թվում է մի էս թերխաշեր արա։ Ահա, դրիվ է պաս չէ։ Ահա, մերսես դու հիշում ես, չէ որ իմ ազրը կերացին արեցը։ Ես հող եմ, սալոնա, բանա։ Կներես, կներես վար։ Եմպես վար, օքեյ, լավ, պատրաստ եմ։ Պատրաստ ես հաջորդին։ Պատրաստ եմ, ինձ թվում այո։ Գնացինք հաջորդ։ Պատրաստ եմ հաջորդ ձուն ու Ես մեղջ չունեմ, ես մինակ, ամա հիա, ունա վիլ, նա դուտա հաշիկա, է որի մի սեղիա, սիա, ու մեզ հարտացա, ու մարսի վետ, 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 Երևան ես թեմա։ Սա իմ ես մորացել եմ, ես շատ հայտի եկա։ Շատ հայտի։ Ես ոչ չասացի։ Ես ես եմ երգում։ Բայց Վարդանի, կա՞, չէ, չէ՞։ Ես չգիտեմ ով է երգում անկեղծ։ Բայց պատկերացրա այսքանից հետո ինձ խաշած ձուն գնի։ Ես չեմ, ես կգնամ ուղակի տաղավարից։ Նեղացած։ Դե լավ, օքեյ, ախպերս, ինչ ասեմ։ Արա խաշած։ Չեմ ավատում ես ագուստոսը, չեմ ավատում։ Երթվում եմ, թե ստե ինչ-որ բան կարող է։ Դու իմ դեմ ինչ-որ բան ունես, ինձ թվում է։ Դուրը։ Դուրը չէ, լավ, չեմ գալիս։ Սպանելներ։ Չէ, եկել ես։ Անկեղծ նայ, նշան չկա վրան, երթվում։ Եթե չես ավատում, մտածես որ մենք կարող ենք պլանավորել կամ ստեղ նշաններ արած։ Դու ընտրի, ես խփեմ։ Ինձ դուր է գալիս, ապերակը որ ես եմ ընտրում։ Դու ընտրի։ Ինձ թվում է դու լավ գիտես, թե որը խաշած չի։ Այսքանից հետո։ Հասկանալ եմ։ Շատ խնդրեմ։ Հա, լավ, էսի խաշած չի։ Լավ, ա։ Հա, չէ, սենց չէի պլանավորել։ Հոնելա, կերացին ես ես։ Ինձ բայց ես փոքրի, քաչալի դեմա, էլի։ Okay, գնացինք հաջորդ երգին։ Գնացինք հաջորդ երգին։ Արա, լսա վաշկս։ Այն չոսե հանարե մեշտու մատակրուխ մահատ մազախտա նավա։ Այ, միստե մուշացի։ Ա, այրում եմ ես։ Ես չեմ կարող այսպես, արա, հավոս ես էդ չես գրել։ Հա, որ ասում եմ, ես որտեղից ես։ Այստեղից, այստեղից սկսեցի։ Հեյ, մերսես ջան։ Դես ոնց է սկսեցիր սիրել ես խաղը։ Արդեն դուր ագալ։ Դես այս, դվերով խաղը տես բարա։ Վայ, պիս։ Հան, ոնց է։ Լավ, օքե։ Շաքաս։ Գնացիք, լավ։ Ինձ թվում է կոկտեյլը ձվով կարող ենք։ Եվ վերջին երգը, վաղ։ Բարի, բարի։ Խնդրում եմ, ուշադիր, գնացինք։ Ա, բայց ո՞ր երգը։ Ինչ
Երևի ենթադրում եմ Սպիտակցի Հայկո Անի Քրիստի ինչի իմանայի որ մի օր ինչի իմանայի Չկաս Սյո Շատ պատրաստված ես Ինչի իմանայի Օքեյ Օքեյ Իրական դեմքը սպարզվեց ես հաղորդման։ Պլեյլիստը իմացանք։ Իմացանք ներսեցի պլեյլիստը իրական։ Դանակը հարելու ավերջում։ Հարա բացում է իր ֆանք գործերն է բակ երկարա։ Գնացինք։ Որը չեմ հավատում, որ ես ես երկը գուշակել եմ ես։ Ես շատ հին երկեր հասկանում ես։ Նոկիա 6300-ի երկերը։ Ես զարմացած եմ։ Ջան։ Գնաց։ Так. Ահա, ահա, շատ երկար մտածում, լավ. Սպասում եմ տմ, չիրում եմ, ոկե, սպասում եմ, ոկե, ասի բիտի հետ գնամ, ոկե, լավ, պատրաստենք, ահա. Դու ես տալի. Հաշաց էր. Տեսար իրականում ինչքան ընկերական է ես հաղորդումը։ Երկու խաշած, մի խաշած, մի խաշած երկում են։ Շնորհակալություն քեզ։ Կարծում եմ շնորհակալություն։ Հավատում ես, չէ՞ որ ազնիվ էր։ Ամեն ինչ արդար է, համեցեք։ Արդար է, ժողովուրդ ջան։ Շնորհակալություն քեզ ես մեկ անգամ։ Օրեղար ներսում, վստահ եմ դեռ կհանդիպենք, համփորձանք։ Մերսի, մերսի։ Շնորհակալություն։ Դե ինչ, մենք այսքանով չենք ավարտում ներսարի գիշերային շոուն, մնացեք մեզ հետ, շարունակում ենք կարճ դադարից հետո։ Շարունակվում է եւ ես հասցրեցի դաթարի ընթացքում մաքրել հավգիտների հետքերը մի խոսքով մեր գործն էլ այս տեսակ է, բայց ամեման լավ է եւ ես ներս եմ կանչում Սևագիր ռոք խմբին սոլո գիտար, վոկալ եւ երգերի հեղինակ Էլմիր Կալմուխյան, բաս գիտար Սահակ Ղազարյան եւ հարվածային գործիքներ Կորյուն Բոբիկյան, ներս եկեք։ Բարի երեկա տղեկ ջան, բարի գալուստներ, ուրախ եմ ձեզ տեսնել։ Ներսում շնորհակալություն այստեղ եք, բայց վստահ եմ հեռուստատիտողի համար հարցական մնաց, հա, ես երեկանուն հնչեցրի, դուք եկաք երկուսով, բաս գիտարը Սահակը, մեր չեմպիոն Սահակն է իրականում, հենց միշտ ներսում ինձ հետ, Սահակ, թող գործիքդ երկու րոպե արի, այստեղ խնդրում եմ։ Ահա։ Սահակն էլ միացավ։ Մես, վերջապես։ Տղեք, շատ ուրախ եմ ես, որ ներսում եք, եւ ես մեկ անգամ նշեմ, եւ նաեւ շատ ուրախ եմ, որ բենդ է ստեղծվել, ասեք թե ինչ երկեր են սպասվում հայ ռոքասերների, մարդիկ, ովքեր սիրում են ռոք մյուզիկը հայկական։ Դե նախ շնորհակալ ենք, որ հյուրընկալել եք մեզ։ Սևագիրը ռոք խումբ է, ռոք խումբ է, հայալեզու ռոք խումբ է։ Բովանդակության մասին ինչ թվում է, այդքան ավելի լավ է լսեն ու ոնց որ հասկանան ինչի մասին, երկար չպատմենք էլի։ Ինչ իմաստային պարունակություն կա։ Բայց ես հիշում եմ, որ կար Խնձորի սոկ խումբը, որը այդպես լավ պոպուլյար էր իրականում անդերգրաունդում, մանավանդ շատ-շատ լսում էին իրան ու ինչ եղավ այդ բենդի հետ։ Կար այդպես ժամանակ Խնձորի սոկի, ուղղակի ոնց որ ծրվեցինք, ոնց որ եւ լինում է, դասական տրագեդիա։ Ու տարածված։ Ու տղերքը, քանի որ ուրիշ մասնագիտություններ ունեին ու երաժշտության մեջ պերսպեկտիվա չէին տեսնում,
Որոշեցին, որ պետք է զբաղվեն իրենց մասնագիտությամբ, իսկ ես հավաքեցի սոկի ժառանգությունը, բերեցի եւ դրեցի որպես սևագրի հիմք։ Այո։ Okay, դե հիմա կուզեմ տեղը ասեն արդեն նաեւ սևագրում, թե ինչ հեռանեկար են տեսնում, որտեղ իսկապես կա նաեւ այդ մտավախությունն ու խնդիրը միշտ։ Ես սևագրի հետ կապված կարամ ասեմ, որ իմ համար շատ սպეციფიկ թեմա է, արխիվ առաջ։ Մենք միասին աշխատում ենք, մենք գիտենք ինչքան տարբեր ոճերի երաժիշտը տիրապետի, հատկապես հայ երաժիշտը, բայց կան ներքին արտահայտվելու շատ կարևոր թեմաներ, որ կարելի է ներդնել միտեղ, իմ համար դա սևագիրն է դեռևս։ Սկզբի համար սենց ներկայացնեմ իմ համար ինքը ինչ է, իսկ հեռանկարի հետ կապված առհասարակ որպես բենդ ես ունեմ համոզմունք, որ անում ենք մի բան, որը չի արվում կոնկրետ հայալեզու երկրպագուի համար եւ այն մարդկանց համար, որոնք ուզում են հայալեզու նման բան լսեն։ Հույս ունեմ, որ դա գնահատվելու է ու վստահ եմ, որ լավ տեղ պետք գնա։ Ընդդեմ, ինչքան ժամանակ է, որ բենդը կա արդեն։ Մոտ մի տարի է արդեն դուր գործում ենք։ Ու հուսանք, որ դեռ երկար տարիներ կգործենք։ Ինչ թվում է, որ երևի թե այո, նոր ենք սկսել։ Այո, ես երկրորդ բաժանում չեմ տանի ուղղակի։ Ու շատ հետաքրքիր խումբ է ստեղծվել իրականում, որտեղ շատ տաղանդավոր էմը, որը իմ համար նոր հայտնություն էր, եւ Սահակն էլ քաղաքի լավագույն բազգիտարարներից մեկն է։ Շատ հաճելի է դրանց հետ աշխատել։ Շոկում եմ տեսակ։ Եմ դու նշեցիր արդեն խոսքի ընթացքում, որ տրեքը նաև օրինակ նախորդ բենդի կազմալուծման պատճառներից մեկը էր, որ հեռանկար չտեսնելու արդյունքում, հա։ Այ օրինակ հիմա 2022 թվականին Երևանում նոր ռոք բենդ ստեղծելը ու սկսելը քայլեցնելը, հա, այդ բենդին դժվար չի արդյոք, որովհետև հիմա ժամանակները ամեն դեպքում փոխվել են ու ռոքը միշտ ունի իր տեղը, բնականաբար, բայց ավելի ենթադրում եմ, որ դժվար է հիմա դարձել։ Իրականում, որ գլոբալ նայենք, ոչ մի բան հեշտ չի, ցանկացած մասնագիտության մեջ, ցանկացած նորարարության մեջ, բայց երբ որ ասելիք ունես, ու ամենակարևորը երաժշտությունը կամ մեջդ, ապրում ա մեջդ, ինձ թվում ա քիչ հանգամանքներ կարող են խանգարել, որ դու չանես քո ուզածը։ Այդ պատճառով ոնց որ այսպես երկիմաստ պատասխան այլի ստացում, դժվար ա, բայց երբ որ ուզում ես, ոնց որ ցանկությունը դժվարությունը ծածկում, ասենց ասած։ Շատ լավ։ Ինչ թեմաների է անդառնալու սևագիրը, որտեղ հիշում եմ, որ նախորդ բենդը բավականին հետաքրքիր տեքստեր ուներ նաև իր գործերում։ Դե ի հակառակ սոկի, որը որ ավելի շատ պանկային դետալներ ուներ, սևագիրը նախ արդեն ավելի հասուն, ասենց ասած, ռոք է, ինքը պրոգրեսիվ ռոք է, իսկ բովանդակությունը շատ տարբեր է, հիմնականում մարդու հոգեբանական խնդիրներին է վերաբերվում, մարդու սուբյեկտիվ կարծիքներին ու այն մտքերին, որոնք որ սովորաբար մարդիկ չեն արտահայտում իրար հետ շփվելիս։ Այսինքն շատ խոր է ենթատեքստերով, ոչ այդքան խոր է ենթատեքստերով, ժամանակ առ ժամանակ սիրային թեմաներով, բայց հիմնական ոնց որ սուբյեկտը դա մարդն է եւ իր հոգեբանությունը։ Շատ լավ։ Ես գիտեմ, որ դու նաև այս տարի ավարտում ես Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի արվեստի կառավարում բաժին։ Վերջապես ավարտում եմ։ Ես քեզ հասկանում եմ եւ փաստորեն կարող եք ասել, որ դու նաև հենց այս խմբի պրոդյուսերն ես։ Դե փաստացի տենց է դուրս գալիս, որովհետեւ հիմնական աշխատանքը հիմա ես եմ կատարում։ Ու հա։ Ես խմբի պրոդյուսերն եմ նաև։ Եվ վերջում, որպես խմբի պրոդյուսեր, կարանցավանք ինչ պլաններ կան ստեղ։ Ուրեմն Սևագիր խմբի հետ կապված, որոնք են ձեր հաջորդ քայլերը, որոնք մտածում եք 2023-ին իրագործել։ Այս պահի դրությամբ ալբոմն ենք ուզում արդեն ռիլիզ անել, այդ ամենակարևորն է։ Երկրորդը դե կլինի իհարկե Տեսա Հոլովակ, նաև դասական կլասիկ քայլեր են, ինչ պետք է անի բենդը դեռևս։ Իհարկե հետագայում այն մտքով, որ այն հույսով, որ կարողա շրջագայենք, սկսենք Հայաստանից ֆեստիվալային, հա, ինչ որ։ Հա, իհարկե ֆեստիվալներին մասնակցում ենք, տեղի ֆեստիվալներին, որոշ ֆեստիվալների, դեռևս, քանի որ խումբը նոր է, շատերը չեն, որ գիտեն իրա մասին ու շատերը չեն, որ լսել են այդ երաժշտությունը, դրա համար մի քիչ դժվար ենք ճեղքում, բայց ինձ թվում է այս տարի ամեն ինչ կընկնի իրա գծերի վրա։
Ես տեսնում եմ, որ Ստեփանը ինձ հուշում է արդեն, որ մեր կոկտեյլները պատրաստ են, մենք ունենք խմելու առիթ, որովհետև մենք ունենանք հեռուստատեսային պրեմիերա հիմա շուտով։ Ինչու երիցուկներ, շնորհակալություն Ստեփան։ Շնորհակալություն։ Այս դեպքում երիցուկները ոնց որ սիրո խորհրդանիշն է, մնացած էլի երկով, ինձ թվում է երկը ավելի պարզ կասի, խոսի իր մասին։ Ընտիր, ես շնորհակալություն եմ ձեզ հայտնում ես մեկ անգամ, որ ներսում եք, շնորհավորում եմ թե խմբի կազմավորման, թե տեսահոլովակի կապակցությամբ ու մաղթում եմ ձեզ տես աստղային ու գժական ֆանատիկ երեկոներ սենց դոշերը ճղող աղջիկեքով։ Ի խոսքով, դիկը լավ բաներ, շնորհակալություն, որ ներսում էիք։ Իսկ ես ինչպես խոստացա արդեն ձեզ ելի հեռուստադիտող, վարկյաններանց մենք միասին վայելելու ենք Սևագիր ռոք խմբի նոր ստեղծագործությունը, որն անվանվել է Երիցուկներ։ Մնացեք բարով, կհանդիպենք շատ շուտով, վարի գիշեր։ Ճակատի աչքերս վար օրինակ ես հայացքի դատարկ անծայրացիր սահմանափակ զգացմունքներս ցաքուցրիր օքեական լրիվ ու իմ ապրած հետագիծ անորոշ կոնկրետ նուրբ գույներ երազ դեղին իմ ապրած հետագիծ անորոշ կոնկրետ Ma prace ta gita norosh konkret Eras derin gutsener arkei Heraknerits Turma yeritsuknerits Ete ser ser veranitsat Turskash gdartsne Ծովը ծնկներիցս Երևումս գոյացած ամպեր Անջատված են լույսերը դադարել են կուրացնել Կորած գլուխները Փնտրում են նոր ուսեր Որ կարողանան մարսել Նոր կորուստներ ու ծանր քայլերիցս Թրջուններն են պատրաստվում վայրեջքի Ինչպես մատները դի մեջքի Նու պետք է շատ Bet chi mi chinis Gut se bei te mi chi zu ner argei Yeah knerize Tur me yeri zu knerize Yeah kesse Bet a mitze Du skat Երիցուկներից